Այսօր Երևանի պետական համալսարանում ընթանում են մաթեմատիկա առարկայի միասնական քննությունները։ ԵՊՀ քննական կենտրոնի ղեկավար Արմեն Սարգսյանի խոսքով, թեևս ցուցակի պետք է 238 դիմորդ ներկայանար, սակայն այս պահի դրությամբ 15 բացակակա։ Ինչպես մեր ցուցակիցը վստահեցնում, թեստերը հեշտ են եւ դրա հետ կապված խնդիրներ չեն լինելու։ Չեմ կարծում, կա դիմորդ, որը ծանոթ չի թեստի բովանդակությանը, որտեղ ամեն ինչ վերցված է շտեմարաներից, շեղում չկա շտեմարանից, ամեն ինչ շտեմարանից է եւ իրենց համար ծանոթ է, դրա համար խնդիրներ չեմ կարծում, որ կլինեն, շատ զուսպ են դիմորդները, բավականին խելոք նստում, գրում, իրենց աշխատանքը գնում, նախորդ տարիներին շատ է լինում, որ շատ աշխուժ էին եւ դիտողություններ շատ էին ստանում։ Մինչդեռ շատ ծնողներ փաստում են, շտեմարաններում բազմաթիվ թերություններ կան։ Բացի այդ, ուսման վարձը վճարելու հետ կապված նրանք նույնպես խնդիրներ են ունենում, ինչն էլ շատերին հետ է պահում իրականացնել բուհ ընդունվելու այդ ցանկությունը։ Դասագրքերը լավ չեն, հա, ուսումը ըստից չի կատարվում այնպես, ինչպես պետք է, հա, և աբիտուրենտները ստիպված են լրացուցիչ պարապել, անպայման, առանց լրացուցիչ պարապելու հնարավոր չի ոչ ֆիզիկա հանձնել, ոչ մաթեմատիկա հանձնել։ Կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը հայոց լեզվի և գրականության միասնական քննության ժամանակ ասաց, որ մաթեմատիկայի քննությունը դասվում է պայթունավտանգ քննությունների շարքում։ Թե ինչ էի նկատի ունեցել նախարարը նման արտահայտություն անելով, փորձեց մեկնաբանել ԵՊՀ քննական կենտրոնի ղեկավարը։ Քանի որ հիմնական մասնագիտությունների մեծ մասամբ քննությունները բաղկացած է հայոց լեզվից, և տնտեսագիտական և սոցիալ-տնտեսական այդ բնույթի մասնագիտությունները մաթեմատիկա առարկան է ֆիզմատ բնագիտական թևերում, և այդ ամբողջության մեջ երևի եթե լավ պատրաստ չլինեն և լավ չհանձնեն, կստացվի, որ բացի դիմորդների անկումից նաև ընդունվողների թիվը կկճանա։ Միգուցե դա նկատի ունի, որ պայթունավտանգ, այսինքն առանցքային քնություններ են։ Դիմորդ Հասմիկը կիսվեց մեզ հետ իր հույսերով և նախորդ քնություններից ստացած տպավորություններով։ Վախենում եմ ածտե, մի քիչ, ոչինչ աշխատելամ, հանձնել եմ անգլերենը միայն, 18-ը կես եմ ստացել։ Տեղեկացնենք, դիմորդները հաջորդ քնությունը կհանձնեն Հայոց պատմություն և քիմիա առարկաներից։ Հասմիկ Մովսիսյան, Սեյրան Անտոնյան, Մամուլ ԵՄ։